ոստիկանության մասին, օրենքում լրացում կատարելու մասին եւ տեխնիկական անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին, օրենքում փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերին հավանություն տալու եւ անհետաձգելի համարելու մասին հարցազեկուցող ներքին գործերի նախարար Վահե Ղազարյան, համեցեք պարոն Ղազարյան։ Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Օրակարգի 45-րդ հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում ոստիկանության մասին օրենքում լրացում եւ տեխնիկական անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերը։ Նշեմ, որ նախագծերը նախապատրաստվել են ՀՀՆԳՆ ոստիկանության բարեկային ծառայության կազմում ջրային ստորաբաժանման ստեղծման համար գործառույթային անհրաժեշտ նախադրյալներ ապահովելու նպատակով, որը իր բնույթով նոր ձեռագիր կապահովի բոլոր առումներով անվտանգ եւ ապահով Սևանա լիճ ունենալու տեսլականի իրացման հարցում։ Ուզում եմ հատուկ հանգծել, որ ջրային պարեկները լինելու են ունիվերսալ ծառայության իրականացնողներ, ջրային պարեկությունը լինելու է դասական պարեկի լրացուցիչ ֆունկցիան, այսինքն մասնագիտացված պարեկների թիմում ընդգրկված պարեկները ըստ անհրաժեշտության իրականացնելու են ցամաքային հատվածում Գեղարքունիքի բարեկային ծառայությանը վերապահված այլ գործառույթներ։ Բարեկային ծառայության ջրային այս ստորաբաժանումը վերապահվելու է մի շարք գործառույթներ, մասնավորապես նախատեսվել են կարգավորումներ ջրային փոխադարմիջոցների շահագործման պահանջների կատարման նկատմամբ հսկողություն իրականացնելու համապատասխան փաստաթղթերի ստուգման, նավավարների ստաբության վիճակի զննության, լողամիջոցը վարելուց ոչ թավ վիճակում գտնվող անձանց մեկուսացնելու, հրդեհային անվտանգության կանոնների պահպանման ստուգման, լողամիջոցի զննման, օրենքով նախատեսված որոշ հիմքերով լողամիջոցի շահագործումը արգելելու և վերջին դեպքում լողամիջոցը տեղափոխելու կամ այլ անձի հանձնելուն վերաբերյալ։ Հատկանշական է, որ նշված կանոնները խախտելու դեպքում վրա է հասնելու վարչական պատասխանատվություն։ Բացի օրենսդրական այս փոփոխություններից, հետագայում կարիք է լինելու նաև վերանայել ենթաօրենսդրական դաշտը, հաշվի առնելով այն, որ ջրային փոխադրամիջոցների և դրան առնչող հարցերի մասով հարուստ պրակտիկա չունենք, ուստի այս մասով աստիճանական բարելավումներ, հստակեցումներ պետք է կատարենք, նոր մոտեցումներ ձևավորենք։ Հարգելի գործընկերներ, նշվածները առանձնահատուկ լիազորություններ են, դրան զուգահեռ ջրային պարեկները ոստիկանության առջև դրած խնդիրների իրականացման շրջանակներում բնականաբար արձագանքելու են նաև վարչական այլ իրավախախտումների և հանցագործություններին։ Խոսքը հատկապես վերաբերում է Սևանա լճի ավազանում ձկնագողության դեպքերի։ Ուստի այս առումով կարծում եմ, որ ջրային պարեկների ներկայությունը անգամ կանխարգելի մեծ նշանակություն կունենա, իսկ արդյունավետ համագործակցությունը այս ոլորտում գործառույթ ունեցող մյուս կառույցների հետ կապահովի ցանկալի արդյունքը։ Բարեկային ծառայության ջրային ստորաբաժանում կգործի վաշտի կարգավիճակով, նախնական 95 հաստիկի միավորով, ներառյալ տեխնիկական ազնակազմը։ Նշված ստորաբաժանում կունենա 4 հենակետեր՝ Շողակաթ հանրային, Արծվանիստ, Գեղամա լողապ, Թերակղզի հանրային, ստատիկ և մոդուլային շենքային պայմաններով։ Առաջկա օրերին կամփոփենք նաև ջրային փոխադրամիջոցների համար հայտարարված մրցույթի արդյունքները։ Նշեմ, որ արդեն մեկնարկել են ջրային ստորաբաժանման համար դիմաց դիմորդների լողալու, սուզվելու և այլ համանման կարողությունների ստուգման գործընթացը, և ամռանը կկազմակերպենք նաև պրակտիկա Սևանա լճի տարածքում։ Թերևս այսքանը, խնդրում է հավանության տալ նախաձեռնությունը։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, հարգելի գործընկերներ, տեղեկեք, որ մենք այս աշնանը ավարտում ենք ամբողջ Հանրապետությունում բարեկային ոստիկանության ներդրման գործընթացը, և մենք հնդացս նաև
Piti Luțeng Sevana lăci harță, vor te Sevan lice ăsteuțean, ara peuțean, miac tarațkner, vor de pare ca invostica în țună, țara iuțiun cerja ca nasnelu, e dramar, engoroșețing, naev, cerain, pare ca invostica în țun, stehțel, vor în naev, bați în ahari cu omiț nășfați, nu zumem avelasnel, vor octvelu vai narritiți, vor menchima, nerchin gorțeri, naharuțean cazmul uneg, e vosticanțul, e precară țara iuțiune, gera în vosticanțean, e precară țara iuțean, hamateh, așcatan, nel cazma gherpi, ince aveli arțiune, aveți că dar snic, arțumem precară can, așcatan. O să vă anihet ca fați avandacan problemele, men ghideng, e ca fați zăcnor suțanhet, apurini zăcnor suțanhet, bați men esterel, cail, cail, că numesc instituțional luțumneri. Tereache vor arten, ieri cu tari carțem, hate mi tari, gorțume, se va analăcium, ieri tari arten, se va analăcium. Sigi vorsi hamakark, vorteh meng porțumeng da procesa ambochțam bere lorina candașt. Petkci, husapel, hostovanel, vor da mezesor, hautokos, cihajovel, baznaev mer, canhavarkas nemcer, vor menghi mai zdaliciu mi voroșum cantuneng, evdranit ambochtian căcă pohvi. Baz pasta nae, vor kail kail, meng gnumeng, evnaev. Երկխոսության մեջ լինելով մեր հայրենակիցների հետ, ովքեր այդ գործով են զբաղված, լսելով նրանց և փորձելով ապահովել օրինականությունը, բայց նաև պետք է արձանագրենք, բոլորով պետք է պատրաստվենք այս կետին, որ պարեկային ներդրման պահից, պարեկային ոստիկանության ջրային ներդրման պահից, ապօրինի որսը գործնականում դառնալու է անհնարին։ Ես ուզում եմ, որ մենք Esorvanis da arzanagreng, e vnaie mersirili haier naikisner arzanagreng, e vnaie șurgeakami ceavairi naharuțun arzanagri, e mbolor caruța carchere, întața carchere, vor mi ban terie, mi ban enci, mi ban cișci așhatum, e jamana că petca octagurțel, da liarje, ca pahovelu, ca una carchelu amar, vor pezi, e vor să zăcnor suțeam zbavo, nere e, ca caținere e, ca ravaluțună, e hoxit azatvi. Հաջորդ խնդիրը այն տեխնիկան է, որով պետք է ծառայություն իրականացվի, արդեն իսկ հայտարարված է մրցույթ ներքին գործերի նախարարության կազմում, իհարկե այդտեղ մեր նպատակադրումն է ունենալ առափնյա ծառայության համար անհրաժեշտ լավագույն տեխնիկան, բայց այդ տեխնիկան ձեռքբերելը ունի մի շարք խնդիրներ եւ մենք նաեւ այստեղ մեր միջազգային գործընկերների աջակցության կարիքը ունենք, որպեսզի մոտորանավակներ ձեռքբերենք հենց առափնյա ծառայության համար նախատեսված։ Այստեղ մենք խորհրդակցությունների մեջ ենք մեր միջազգային գործընկերների հետ։ Այս ընթացքում ձեռք կբերվի ներքին գործերի նախարարության կողմից սկուտերներ ձեռք կբերվեն եւ ջրային ոստիկանությունը միջև մոտորանավակների ձեռքբերումը ուրեմն ծառայությունը կիրականացվի սկուտերներով, ճիշտ է պարոն Վազեն։ Ճիշտ այդպես, պարոն վարչապետ, ինչպես ես նշեցի իմ զեկույցի ժամանակ, մրցույթ հայտարարվել է, արդեն մենք կունենանք 12 սկուտերներ, որից 8-ը երկտեղանոց և 4-ը երեկտեղանոց սկուտերներ։ Իսկ բաները մոտո նավակների հետ կապված նույնպես մրցույթ հայտարարեց, բայց արդյունքների մասին լրացուցիչ ես կզեկուցեմ։ Շատ լավ, եւ ըստ էության սա մեզ հնարավորություն է տալու, այսինքն թիվը պայմանավորված է նրան, որ մենք խնդիր ունենք, որ Սևանա լճի ամբողջ մակերեսը ըստ էության ծածկենք ծառայությամբ, եւ նաեւ կարեւոր է արձանագրել, որ նաեւ առափնյա հատվածում են ծառայություն իրականացնելու լողափներ եւ այլն հասարակական կարգի պահպանության եւ այլնի առումով։ Ուզում եմ անդրադառնալ նաեւ հետեւյալին, որ տեղյակեք անշուշտ, որ մենք նոր տեխնիկա ենք ձեռք բերել արդեն Երևան քաղաքում պարեկային ոստիկանության համար էլեկտրոմոբիլներ, էլեկտրական ինքնագլորներ եւ մոտոցիկլներ եւ 4 էլեկտրոմոբիլ, 6 համեց
Պարոն վարչապետ, ուրեմն ձեռք ենք բերել 6 հատ էլեկտրոմոբիլ, 6 հատ մոտոսկուտերներ, 6 մոտոսկուտերներ եւ 6 սեգվեյներ. Սեգվեյները հիմնականում ծառայություն են իրականացում Մարտաշատ վայրերում, կոնկրետ այս մի քանի օր արդեն ծառայություն են իրականացնում Ազատության հրապարակում, Հյուսիսային Պողոտայում, Հանրապետության հրապարակում, նաև նախատեսում ենք ծառայություն իրականացնել Մարտաշատ վայրերում. Մոտոսկուտերները արդեն ծառայություն են իրականացնում եւ հիմնականում խնդիր է դրված, որ ծառաբեռնված փողոցներում ծառայություն իրականացնեն, հատկապես ճանապարհ տրանսպորտային պատահարների դեպքում, գիտենք բոլորս, որ խցանումներ առաջացնում, դրա հետ կապված արագ մեկնեն դեպքի վայր, դեպքի վարի զնություն անեն եւ տրանսպորտային միջոցները, որը շուտ դեպքի վարից անեն, որը կնպաստի այս խցանումները թեթևացնելու։ Իսկ էլեկտրոմոբիլները բավականին նորմալ եւ արդյունավետ են, ինձ թվում է փորձարկումից հետո ես ձեզ լրացուցիչ կզեկուցեմ։ Շատ լավ, պարակային ոստիկանությունը մանավանդ Երևանում, երբ որ ներդրում էինք, այն ժամանակ անընդհատ մեծ բանավեճեր կար, թե ինչ մեքենա է պետք առնել, ինչ տեխնիկա է պետք առնել, ես արձանագրեցի, որ եթե սպասենք այդ բանավեճերի գիտատեխնիկական հիմնավորումներին, պարակային ոստիկանությունը կարող է չստեղծվել, որոշեցինք գնալ ավանդական ճանապարհով, բենզինային շարժիչով մեքենաներ ձեռք բերել, բայց հիմա մենք նաև ձեռք ենք բերել այս տեխնիկան, նպատակը հետևյալն է, պրակտիկայում փորձարկել և արդյունքները ամփոփել, տեսնել ինչ կարող է արդյունավետ էլեկտրոմոբիլը, մոտոսկուտերը և այլն դեռ Երևանում, դրանից հետո արդեն ռազմավարական առումով մենք կբաշխենք, թե որ տեխնիկայից ինչքան պետք է ունենա պարեկային ծառայությունը Երևանում, մեծ քաղաքներում ծառայությունը արդյունավետ կազմակերպելու համար։ Եվ հաջորդ հարցը, որին ուզում եմ հանդրադառնանք, կապված պարեկային ոստիկանության գործունեության հետ, հայտարարել ենք, որ այս փուլում առաջիկա միջև տարեվերջ կոնե, մենք պարեկային ոստիկանության թափուրտ տեղերը կլրացնենք միայն կանանցով, այսինքն միայն կանայք կընդունվեն պարեկային ոստիկանությունում նոր աշխատանքի, բացի իհարկե այն մարզերից, որ հիմա դասընթացների մեջ են, եւ մենք առանձին ընդունելություն ենք հայտարարել, եւ ես տեղյակ եմ, որ հուրախություն ինձ և մեզ բոլորից բավական մեծ ակտիվություն կա, դիմորդներ կան, պարոն Ղազարյան, սպայդրությամբ քանի դիմորդ ունենք։ Պարոն վարչապետ, 27/04/2023 այսօրվա դրությամբ 406 դիմորդ ունենք, սակայն 18 տարեկանից մինչև 33 տարեկանը 303 հայտատու, որից Երևան քաղաք 70, թվարկեն պարոն վարչապետ, Երևան քաղաք 79, Արագածոտն 24, Արարատ 33, Արմավիր 25, Գեղարքունի 24, Կոտայ 40, Լոռի 60, Շիրակ 73, Սյունիք 10, Տավուշ 21, Վայոցձոր 6։ Ուղղակի ստեղ գիտեք, պարոն վարչապետ, հասակի հետ կապված, դե մեր մոտ անցողիկը 160 սանտիմը, բայց մենք որոշեցինք սրանից հետո մի հատ ուսումնասիրենք և կարող է հասակի հետ կապված փոփոխություններ անենք, ուրեմն 160 սանտիմից բարձր 189 դիմորդ, 160-ից մինչև 155 շեմը, 108 դիմորդ։ Հիմա եթե մենք ես նայենք, վերլուծենք, փոփոխություն եթե անենք, ինձ թվում է բավականին արդյունք ունենք։ Ինձ թվում է այս փուլում պետք է հմտությունների վրա շեշտը դնենք, այսինքն հա, բայց ընդունելության համար պետք է որոշում կայացնենք, հա, բան դասընթացների ընդունելության։ Ինձ թվում է այս դեպքում մենք պետք է այդ հին բանից, ստանդարտից դուրս գանք և փորձենք կենտրոնանալ հմտությունների վրա, կանած դեպքում այդ բացառությունը անենք։ Պարոն վարչապետ, դեռ ժամանակ ունենք, ինձ թվում է դեռ դիմորդներ շատ կլինեն։ Մինչև երբ է մեր այս փուլին։ Մինչև մայիսի 15-ը։ Հա, դե հույս ունենք գոնե մի 1000 դիմորդ կունենանք, որպեսզի մի քանի 100-ին ընդունենք աշխատանքի լավագույնների։ Շատ լավ, այլ հարցեր, դիտարկումներ կան այս թեմայով, չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեն դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։